Խանութում նշեցիք, որ թոշակառու եք եւ ստանում եք զինվորականի թոշակ։ Այո։ Բայց ասում են, որ զինվորականները չեն լինում նախկին, այսինքն նրանք մինչեւ կյանքի վերջ էլ մնում են զինվորական եւ սպա։ Դուք համաձայն եք այդ կարծիքի հետ։ Ամբողջությամբ կիսում եմ այդ կարծիքը, դու չես կարող փոխվել, դա մեր արյան մեջ է եւ զինվորական լինելը դա պատիվ է բոլորի համար։ Իմ կարծիքը դա է։ Ամենաառաջինը, բացի կարգապահությունից իհարկե, ինչ է պետք լավ սպա լինելու համար։ Սառնասրտություն, ազնվություն, բարիություն, ինչքան էլ տարօրինակ հնչի։ Բայց սառնասրտություն եւ բարություն իրար հետ համադրվում են այդ գործի մեջ ամենայն դեպս։ Այո, որտեւ եթե դու չար ես, դու չես կարող լինել օբյեկտիվ։ Ինչ որ մեկին պուճու ժամանակ չես սիրել, տենց հիմա ասում ես դե որոշում ես վրեժխնդիր լինել։ Որոշում ես վրեժխնդիր լինել, որը անթույլատրելի բան է։